Տիկին նախարար, նախ այս օրերին, երբ որ իշխանություն, եկեղեցի հարաբերությունները լարված են, այդ թվում եւ ֆեյսբուքյան գրառումները, երեկ օրինակ հոգեւորականներն արձագանքում էին եւ ասում էին, որ նաեւ արդարադատության նախարարությունն այստեղ անելիք ունի իշխանությանը զսպելու, որովհետեւ ըստ էության անձնական դաշտ են մտնում եւ ձեզ ուղղված քննադատություն կա այդ առումով։ Ինչու եք լռում։ Իսկ ինչ ասենք։ Ասեմ, տիկին նախարար, հետեւյալ Լավ, եկեք հասկանանք, ես հիմա փոքրիկ դասախոսություն երևի պետք է անցկացնեմ սահմանադրական կարգի տապալում հասկացության հետ կապված։ Մենք նախօրոք պայմանավորվեցինք, որ ինձ չեք ընդհատելու, եւ եթե հարցը տալիս եք, խնդրում եմ, լսեք պատասխանը։ Այո, շրջանառվում է մամուլում, մեդիա դաշտում, որ սահմանադրական կարգը տապալվում է։ Սահմանադրական կարգի տապալումը որպես քրեորեն հետապնդելի արարք նախատեսված է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում, եւ դա նշանակում է հետեւյալը, որ որևէ անձ պետք է փաստացի դադարեցնի սահմանադրության կոնկրետ հոդվածների գործողությունը։ Իսկ այդ կոնկրետ հոդվածները վերաբերում են հետեւյալին։ Խոսքը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության մասին է, այն մասին է, որ մեր երկիրը ժողովրդավարական, ինքնիշխան, սոցիալական, իրավական պետություն է։ Խոսքն այն մասին է, որ մեր երկրում մարդը բարձրագույն արժեք է։ Խոսքն այն մասին է, որ մեր երկրում գործում է իշխանությունների տարանջատման սկզբունքը։ Խոսքն այն մասին է, որ մեր երկրում ընտրությունները կայանում են այն կերպ, ինչպես որ կայանում են։ Մի խոսքով, առաջինից 7-րդ հոդվածների մասն է, եթե չեմ սխալվում, սահմանադրության, եւ այդ նորմերի փաստացի գործողության փաստացի դադարումն է նշանակում սահմանադրական կարգի տապալում։ Սիրելի լրագրողներ, խնդրում եմ ձեզ, ուշադիր եղեք ձեր արտահայտությունների հետ կապված, մի հնչեցրեք արտահայտություններ, եւ խոսքս միայն լրագրողներին չի վերաբերում, խոսքս նաեւ մասնագիտական հանրությանն է վերաբերում, մի հնչեցրեք արտահայտություններ, որոնք չեն համապատասխանում իրականությանը։ Գիտեք ինչ են Սահմանադրական, սահմանադրությամբ, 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 Այդ դասախոսությունները ԿՊ-ն կարդում եք, ասում եք մարդը սահմանադրությամբ, սահմանադրությամբ, սահմանադրությամբ արդեն որերորդ անգամ է ես մեմերի կերպար եմ դառնում ձեր պատճառով, որովհետև ստիպված եմ անընդհատ ինչ որ տարօրինակ ռեակցիաներ տալ ձեր իրականում շատ տարօրինակ եւ անհարգալից պահվածքին։ Եթե դուք ինձ հրավիրում եք հարցազրույցի, բարի եղեք, լսեք այն, ինչ ես եմ ասում։ Ոչ, որովհետև ես միտքս չեմ ավարտել։ Սահմանադրությամբ, երբ որևէ մարմնի մասին կամ անձի, այդ թվում եւ իրավաբանական, ընդ որում եկեղեցին իրավաբանական անձ է, նշում է արված, դրա մասին խոսելը երբևէ որևէ պարագայում չի կարող մեկնաբանվել որպես սահմանադրական կարգի տապալում։ Հարգելի լրագրողներ, խնդրում եմ, իրավական տերմինաբանությունն օգտագործելիս բարի եղեք, բացեք օրենսգրքերը եւ կարդացեք։ Նախարար, ես կարող եմ ասել, ասում են ոչ թե տապալում, նաև Ինձ թվում է, արդեն ես չեմ երևում։ Տիկին Գալյան, արդյոք վարչապետ Փաշինյանը իր լիազորությունների վերազանցում չի կատարում, երբ որ հարցը, այսինքն մտնում է կաթողիկոսի կուսակրոնության ուխտերի մեջ։ Օրինակ 17, 18-րդ հոդվածներին հղում անելով, Հակասահմանադրական գործողություն անել ինչ է նշանակում հակասահմանադրական գործողություն։ Մենք ունենք հակաիրավական գործողության հասկացությունը։ Հակաիրավական գործողությունները լինում են երկու տեսակի՝ զանցանք եւ հանցանք։ Եվ իհարկե լինում են այլ իրավախախտումներ, որոնք ենթակա են քաղաքացիական պատասխանատվության, եթե կա սահմանված կարգով ընդունված դատական ակտ։ Սահմանադրական խախտում ասելու Եկեղեցու գործերին միջամտելու իրավունք ով ունի։ Պետությունը ունի, Լավ, եկեք հարցը հետեւյալ համատեքստում դիտարկենք։ Եկեղեցին սահմանադրական մարմին է, թե ոչ։ Այս հարցի պատասխանը ունեք։ Չէ, ես շարունակում եմ։ Եկեղեցին սահմանադրական մարմին նշանակելու իրավունք ունի, թե չէ։ Այսինքն, երբ որ բարի լինեք հաջորդ անգամ լսել մարդուն, ում ուղղում եք հարց, ես շատ մեծ սիրով եւ շատ երկար ժամանակ կտրամադրեմ ձեզ պատասխանելու ձեր բոլոր հարցերին։